Մայիսի 7-ն է, քայլում ենք Պրագայի փողոցներով։ Այս երկիրը մի այլ կարգի դուրս եկել է։ Որ նայեմ, ես ինքը ոնց որ Երևանյան շունչտա մարդը, հլը նայի։ Հլը ճարտարապետություններ են այդ ինչը։ Ինձ սիրուն ճարտարապետություններ են այլ է։ Տները լրիվ քանդակած է։ Ու որ նայում ես հետաքրքիրը, գիտես ինչն է, այդ կողմով օրինակ շատ է ժողովրդին դուր եկան, որ նայում ես ժողովրդի իրանց հակ ու կապին, բոլորը իրանց երկրի արտադրած ապրանքներն են օգտագործում, ժամից բռնած կոշիկներով, դաժե տաքսիները իրանց դե բանը շկոդան եւ իրանց երկիրն արտադրում, դաժե տաքսիները, միլիցիայի ավտոները, սա իրանց մաներն է, ավտոներն է։ Իրանց մեի հարցնում եմ, ինչի է, բան, ասում է, եթե մենքը տես չանենք, ասում է, մեր երկիրը օրինակ առաջ չէ, հա էկոնոմիկան չի զարգանա։ Դրա համար հայրս այդ առումով շատ բաներ ունենք սովորելու, իսկ մենք ձգտում ենք ուրիշ երկրի ապրանքները օգտագործենք, որ ցուստանք նայեք սիրուն բան ենք օգտագործում։ Պրագա, Չեխիայի մայրաքաղաքն է։ Էսի էլի հին թաղամասում ենք։ Հին կաթոլիկական քաղաքը։ Էսի իրանց քաղաքապետարանն ա եղել, հետո բաժանված ա տենց տարբեր բաժիններով դատարանն ա եղել։ Հիմա որպես թանգարան, որպես ցուցադրը տուրիստների տեն ժամոց տեղը։ Նա 3-7 օրա իշխան մարդ կա, տուրիստների հաշվին է այս խաղը երևի ապրում։ Նա ինչ գեղեցկություն է։ Հելը քանդակները նայ։ Հելը նայ։ Ինքը Եվրոմիության մեջ է, բայց իա բանը փողը չի փոխը, Եվրո չի վերցրել, իա փողն ա ուն պահ է։ Առաջ ես երկիրը ուրեմ Չեխոսլովակյան, Չեխյան, Սլովակյան նույն պետությունն են եղել, հետո 92 թվին, եթե չեմ սխալվում, առանձնացել են, Չեխյան մնացել ա նույն դրոշով առանձին, Սլովակյան առանձնացել ա, ու առանց պատերազմի, առանց բանի, ստորագրությունով այտենց առանձնացել են։ Իսկ մենք Ղարաբաղը, ես 30 տարի ուզում եմ հայ Ղարաբաղի ժողովրդը անկախություն ձեռք բերի, մինչև պատերազմ չելավ, չանկախացավ, հլա անկախությունը լելի որոշակի հարցականի տակ է, նրանից սիրուն այս արձանները նայ, մարդ նայելով չի կշտանում։ Եսի ավտոբուսներ է, նստում ես, ընդհանուր քաղաքը ցույց են տալիս։ Չեխյան ուրեմ 78,000 քառակուսի մետր է, Հայաստանը 2 չափն է, ընդամենը 2%-ն է ջուր ես երկրի, այսինքն ծով չունի, հարևաննա, հարևանները Ավստրիանա, Գերմանիանա, Պոլշանա, Սլովակյանա, էլ որներ, չէ Հունգարիա հետ չունի, ատենց, հա ու 10 միլիոն ժողովուրդ են ապրում, 10.5 միլիոն,
ընդամենը շատ սիրում երկիրը Ինչ արձանները մտ կարելի հարցնել հլը Yes, and then. Nay, we're messy. Stag Jort has a kangna, and I'm nice come shot Jort. Stag Jama make, we're Jesus Arzana, and then you should pose Arakari Arzana. Sure, Helma Jama, hence Jama make, Helm Sutali. Ես ինչ հասկացա, հեսա մոտիկանա, որ բացատրեմ էլի ես սրանից, այշկա մարդ հավաքված, հեսա ժահելելու ժամն արդեն, լավ ժամի հասանք, ես ասա նկարը մեզ պահը։ Նայք իշկա, նայք, հենա բացում ես։ Ուրեմ այս ժամացույցները երկիրն ու երկինքն է խորհրդանշում, ինչ ոնց որ հասկացա, բայց ոչ թե մեր ժամացույցով, այլ հին ժամացույցով, էլի այդ կապուտ մասը ինչ որ երկինքն է, սև մասը արդեն գիշերա որ է գնում, այդ մասն է, առաջ ժամացույցները տենց է ինչ որ եղել, ու էսի կենտրոնն է համարվել։ Ένα άκλορ να. Yeah.